գիտության լեզուչունենք, մենք շատ հետ ենք գնում։ Հիմա ժամանակը շատ առաջ է, արագ գնում։ Արագ ներխուժում են նոր գիտություններ, նոր մտածողություն։ Հայերենը չի հասնում դրա հետևից, որպեսզի կարողանա այդ տեքստերը հայերեն դարձնել։ Ես գործի բերումով ամենուր փաստի առաջ եմ կամ, ես ամենուր տեքստը խմբագրում եմ, ամենուր չգիտեմ ինչ անեմ։ Նոր տերմիններ, նոր հասկացություններ, այդ հանձնաժողովը, որ այն ժամանակ գործում էր, հիմա ուղղակի հանգիստ պիտի չունենար։ Բայց նա հիմա իսպարտ անգործության է մատնված, ավելին ասեմ։ Գործի բերումով անդադար փաստի առաջ եմ կանգնում, ասում լավ, զանգեմ լեզվի տեսչություն։ Ամեն անգամ ասում, բայց ինչ հետաքրքիր հարց եք տալիս։ Սկսենք այդտեղից։ Ամեն անգամ, գիտեք, ասում դե լավ, ու դնում եմ, որովհետև ոչ ուզեմ ես այդ մարդկանցից, վերցեք իրանց տեղի կատուն։ Ին 80-90% խորհրդային տարիների որոշումներն են, մի 10%-ն էլ խայտառակ հեղուկ ինչ-որ որոշումներ են, որ բանը, սարսափելի է դա։ Մենք երբեք այս վիճակում, ինչպես ասում են այդ 21-րդ դարում, համակարգ չենք կարող գնալ գիտության բաներին, եւ չենք կարողացնել իրացնել մեր այդ իրավունքը, գիտության բարիկները անհաղորդ են դառնում, ես հետո ասում եմ, դե տեսնում եք հայկական կրթությունը լատա։ Այս մեկ, երկրորդը, ինչպես ասում են, մեր տունը քանդել են այս վերջին 20 տարիների ստեղծված դասագրքերը եւ ծրագրերը կրթական, այդտեղից սկսվեց ամեն ինչ։ Ես ինքս հայերենի մասնագետ եմ, երբ որին զանգում են, ասում են, բանը, դու հայերեն լավ գիտես, երեխան պետք է դասը պարապի, մի հատ էս բանը բացատրի, ապշեցուցիչ բան է։ Էնպես են գրված այդ դասագրքերը, որ երեխան ոչինչ չհասկանա։ Ես չգիտեմ, դա միտումն ա որ է, ինձ թվում ա դա միտումն ա որ է։ Որովհետև այդքան պարզ բան ա, որ հնարավոր չի, որ դա իրանք չհասկանա, թե իրանք ես ինչ են անում։ Ես ամեն անգամ զարմանում եմ։ Լավ, շնորհակալություն։ Ես նախ ես դասագրքերի բաների հետ կապված ես ընդհանրապես։ Մի տարիներ առաջ է, հիմա ճշգրիտ թվական չեմ հիշում, երբ որ այսպես ասած կրթական բարեփոխումների հիմք ներդրվում, ինչ որ հանձնաժողով էր ստեղծվել մասնագետների եւ այլն եւ այլն, եւ բախտունեցա առաջին իսկ այդ հանձնաժողովի նիստին մասնակցելու հավիրյալ կարգավիճակով։ Երբ որ այդեղ մի քանի մասնագետներ սկսեցին բացատրել, թե ինչպես պետք է հին կրթական համակարգը մի կողմ դնել եւ նորը ստեղծված, մի բնական հարց էր ծագել իմ մեջ, եւ ինձ այդ հարցն էր հետաքրքրում։ Ես այդ հանձնաժողովի անդամների հարցրեցի, իրենք ձևակերպել են, թե Հայաստանի Հանրապետության կրթական համակարգը ինչ խնդիր է լուծելու Հանրապետությունում։ Դպրոցը որպես մեխանիզմ, մի արկղ, որտեղից մտնում է 6 տարեկան երեխան, ով պետք է դուրս գա ավարտական դասարանից, ով են պատրաստում, աշխարհի քաղաքացի, մասնագետ, սպորտսմեն, ճանապարհորդ, ճիշտ արծա, օտար երկիր գնացող, քանի այս խնդիրը ձևակերպած չի պետականորեն, պետությունը քանի չի հայտարարել, թե ինքը իմ երեխայի վերցնելով դպրոց, նրանից ինչ է պատրաստելու։ Մենք անդադար այսպիսի բաների ենք անում։ Պարոն Խաշատրյան, տակա հանրագրթության պետական գրթական կոչով փաստաթղթում դանդաղ գրած, բայց նայեք ինչ կա այստեղ, հենց նախաբանում ինչ է գրած, այստեղից ես սկսում եմ նաև։ Հարցերի հարցը դա է։ Նայեք, կրթակարգը, այս կրթակարգը, որը ի դեպ բարդատրվել է Հայաստանի Հանրապետությանը համաշխարհային բանկի կողմից, դա գիտեմ, նորավանք գիտակրթական հիմնադրամը փորձակնության ենթարկելով բացասական կարծիք էր տվել այս կրթակարգին, բայց այնուամենայնիվ Անդրանիկ Մարկարյանի ժամանակ կառավարությունը հաստատեց, որովհետև համաշխարհային բանկը սպառնաց վերանայել Հայաստանի Հանրապետության նկատմամբ իր վարգային քաղաքականությունը։ Սա դիկտատ է, պարզ է։ Ու նայեք ինչ է գրած նախաբանում, կարդում եմ, գրթագարկը, այս գրթագարկը Հայաստանի Հանրապետության մշակվել է միջազգային ժամանակակից փորձի հիման վրա, Հայաստանի Հանրապետության սոցիալական, տնտեսական, քաղաքական, գիտագրթական մշակութային գործոնների հաշվառմամբ։ Այսինքն, Սևովս սպիտակի վրա է գրված, որ միջազգային փորձի վրա է մշակվել, հաշվարել են Հայաստանի Հանրապետության եւ ոչ թե հայ ժողովրդի կամ հայ ազգի, չգիտես ինչ առանձնահատկությունները։ Միշտ պետք է լիներ ուղիղ հակառակը, պետք է գրթական մշակվել հայոց ազգարավոր հազարամյակների նույնիսկ,
ազգային գրթական փորձի հիման վրա հաշվի առնելով միջազգային գրթական դրական փորձ անել, դրական ոչ թե բացասական փորձեր էլ կան, գիտափորձեր կան տարբեր երկրներ, որոնք փորձանքի են բերել իրենց գրթակարգերում էլ։ Այս այն հարցը, այստեղ է թաքնված, սա ընդունված է, այսօր գործում է, այստեղից էլ ուրեմն նաև ազանցվում են այն դիվորդիկին հարությունը ասած այդ ծրագրեր եւ դասագրքեր անվորակ եւ այլն խայտարակ եւ այլն։ Բարևորագույն խնդիր է, որը արդեն երևի 15 տարի է ամենադեպս տեղյակ եմ, որ մարդիկ եմ կան գործում են լուծել, դա համացանցի մեջ հայերենի կիրառման խնդիրն է։ Հայկական տարատեսակների միջազգային ստանդարտների մեջ մտցնելը, եւ երկրորդը հայերեն լեզվով թարգմանություններ այլ լեզուներից ավտոմատիզացնելու հերախոսների ավտոմատիզացնել հայերենով, հայերեն տարբերակը լրատվություն եղա, որ Google-ը կարծեմ ինչ որ հայերեն թարգմանիչներ ունի, ես փորձեցի շատ անհասկանալի բնական է, բայց սա չգիտեմ ով է նախաձեռնել, սա պետք է արված լիներ դեր 10-15 տարի առաջ, եւ շատ լուրջ աշխատանք էր պետքանել, երևի մասնավոր ենթուզիաստներ ինչ որ նախաձեռնություն է, չգիտեմ կամով է արել, երկրորդը որ պետական մոտեցում է, որ հայկական տարատեսակների եւ հայերեն սպառարանների ներմուծումը համացանց, որը շատ խնդիրներ է լուծում։ Շատ լավ, պարոն Տոնայան, երբ մենք կանցնենք անմիջապես դրանից հետո 10 րոպեանոց տեսաժապավեն դիտել։ Այսպես ուղղակի սրբագրման կարգով գոնեից համար դասագրքերի առումով ես ասեմ, որ իհարկե շատ դասագրքերի բացարձակ մեծամասնությունը ուրեմն այնքան էլ լավը չեն, բայց արդեն կան դասագրքեր, որոնք ինձ լուր են գալիս, օրինակ իմ որդին առաջին դասարանում էր այս տարի, և մայրենի մեկ դասագրքով էր սովորում, ես տեսա այնտեղ ուրեմն դասագրքի հեղինակի ուրեմն շատ մեծ աշխատանքը, ընդ որում այդ աշխատանքը երևում է, որ տարիների ուրեմն կրկնաճան արդյունքի է, և ուզում եմ ասել, որ աշխատելու դեպքում մենք կարող ենք նաև լավ դասագրքեր ունենալ։ Իմ կարծիքով ուրեմն մեր դպրոցի հիմնային վիճակը, որ վանում է ուրեմն աշակերտությանը, սովոր ուսումից վանում է, որովհետև ուրեմն շատ բարդացված է, շատ խճողված է, իմ կարծիքով ուրեմն ինչ որ փոփոխություն պետք է կատարվի, որ դպրոցը դեպի հումանիտար կրթություն տանելու համար ինչ որ փոփոխություն պետք է կատարվի, պետք է ուրեմն հանրապետական դպրոցներում շատ մեծ տեղ տրվի ուրեմն խոսքի մշակույթին, այսինքն այն ամենին, ինչը խոսքի խոսքն է մեզ մոտոցում, առաջին հերթին գրականությանը պետք է մեզ տեղ տրվի, դա պետք է լինի ուրեմն ճշգրիտ գիտությունների ավելորդ, այդ գիտությունները ավելորդ խրճճվածության, բարդության ուրեմն դպրոցական ծրագրից անելու հաշվին։ Այդ դեպքում